Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես խնդրում եմ, որպեսզի ճիշտ լինի ամեն ինչը, հետևենք պաշտպանության նախարարության պաշտոնական հաղորդագրությանը, որպեսզի առհասարակ չխաթարենք կամ որևիցե խնդիրներ, խոչընդոտներ չստեղծենք ոչ մեկի համար։ Շնորհակալություն այդքանը։ Ես նորից ասացի, որպեսզի ճիշտ լինի, չխանգարենք հանկարծ իմ մեկնաբանությամբ կամ իմ մի խոսքով չփչացնենք կատարած աշխարհը, այո, ճիշտ կլինի, հետևենք պաշտպանության նախարարության հաղորդագրությանը, իսկ առհասարակ առանց կամերաների, եթե բան լինի, ես ձեզ կարամ մանրամասնել։ Շնորհակալ եմ այդքանը։ Դե դրա համար պետք է հասկանանք, որտեղ ինչ խնդիր է, որտեղ ցածր է, լավ։